Air Force One ամերիկյան օդուժի գլխավոր օթանավնստողներին վկայականներ են տալիս։ Արամ Բախշյանը, որ 3 նախագահի հետ է տարիներով աշխատել, բնականաբար շատ ունի այսպիսի թղթեր, ու 3 հատը կախել է իր տան պատին։ Ամեն մի նախագահության շրջանից մեկական Ռիչարդ Նիքսոնի, Ջերալդ Ֆորդի և Ռոնալդ Ռեյգանի ղեկավարության տարիներին Սպիտակ տունը իր ամենօրյա գործատեղն էր։ Grandparents came to Washington before World War 1. There was no Armenian. Երբ առաջին աշխարհամարտին նախորդած տարիներին պապս եկավ Վաշինգտոն, հայկական եկեղեցի այստեղ դեռ չկար, եւ նա սկսեց հաճախել երեցական եկեղեցի։ Այդ պատճառով էլ ես կնքվեցի անգլիկան դավանանքով, սակայն երբ հետագայում հայկական եկեղեցին կամ մեր դեսպանատունն ինձ դիմում էին որևէ հարցով, ես իհարկե միշտ պատրաստ էի աջակցելու գործով կամ խորհրդով։ Բախշյանն ավանդաբար հանրապետական են եղել 60-ականներին, արդեն նա կոնգրեսում էր աշխատում, հանրապետական Բոբ Դոուլի խորհրդականներ, 70-ականներին նաև տպվում New York Times-ում, ու մի օր զանգ Սպիտակ տանից, երկրի ղեկավարը այդ տարիներին հանրապետական Նիքսոն էր, որի անունից Բախշյանին հրավիրեցին նոր աշխատանքի, Նիքսոնի ու Ֆորդի շրջանում նախագահական սպիչրայթերներից մեկն էր, իսկ երբ հաղթեց Ռեյգանը, գլխավոր սպիչրայթերը։ During which I'd had a book out about the campaign. Ես 1980 թվականի ընտրությունների մասին գիր գրեցի եւ հանրապետական քուսակցության ընտրական ծրագրի խմբագիրներից էի։ Ընտրություններից հետո Սպիտակ տանը պատմության ու մշակույթի հարցերով խորհրդական էի, իսկ Ռեյգանի ելույթներն այդ ժամանակ գրում էր մեկ ուրիշ այ, Կալիֆոռնիայից Քենեթ Խաչիկյանը։ Երբ Խաչիկյանն այլ աշխատանքի անցավ, 81-ի աշնանը ես դարձալ Ռոնալդ Ռեյգանի գլխավոր ռեֆերենտը։ Մի հայը փոխարինեց մյուսին, ու հենց այդ շրջանում եղավ այն, ինչը մեր լոբիի պայքարի կիզակետում է։ 1981 թվականի ապրիլի 22-ին Ռոնալդ Ռեյգանը ստորագրեց 48-38 համարի փաստաթուղթը, որում 15 թվականի իրադարձությունները բնութագրվեցին որպես հայոց ցեղասպանություն։ Հետագա բոլոր նախագահական թեկնածուները խոստացան կատարել նույնը, բայց վերջում նույն վճռականությունը չունեցան։ First of two Armenians was director of speechwriting. Իր ծառայության առաջին երկու տնօրենները հայեր էին, եւ հենց այդ ժամանակ էր, որ Ռեյգանը ասաց ցեղասպանություն բառը։ Քեն Խաչիկյանն այս հարցում շատ լավ աշխատեց։ Նա ասաց, որ կկարողանա գրել այնպիսի տեքստ, որ նախագահը կհավանի։ Ռեյգանը համաձայնեց եւ իրոք հավանեց Խաչիկյանի գրածը։ Երբ պետքարտուղարությունում իմացան, փորձեցին տարհամոզել նախագահին եւ խմբագրել, բայց Ռոնալդ Ռեյգանը պնդեց, որ փոփոխություն թույլ չի տա։ Սա բացառիկ դեպք էր։ Գիտեք, նախագահի տեխնացուները հայ համայնքին միշտ խոստումներ են տալիս, եւ այնպես չէ, որ ընտրվելուց հետո պատրաստ չեն կատարել խոստումը։ Իրենք ապրիլի 24-ի ելույթի նախնական տեքստում կարող են եւ գրել ցեղասպանություն բառը, բայց հետո սկսվում է ճնշումը պետքարտուղարության եւ անտանգության հարցերով խորհրդականների կողմից։ Թուրքիան սկսում է մեզ սպառնալ, որի ես բլեֆ եմ համարում, ու նախագահները հետքայլ են անում, բայց Ռեյգանը չարեց։ Երեքշաբթի ընտրություններ են, հանրապետական Բախշյանը հանրապետական Թրամփի մասին միանշանակ կարծիք չունի։ Մեկ ուրիշ տեխնացուի դեպքում Հիլերի Քլինտոնը հաղթանակի շանս չեր ունենա, ասում է նա։ Ձայներն իրար են մոտենում, ինձ համար Թրամփը փորձառություն չունեցող տեխնացու է, Քլինտոնը վատ փորձառություն ունեցող։ Դժվար է ասել, թե որն է ավելի լավ կամ վատ։ Երկու տեխնացուներն էլ խոցելի են, եւ վերջին օրերին վարկանիշերը շարունակ տատանվում են։ Նա ում տեխնացությունը կնվազի հատկապես երեքշաբթի օրը, կզիջի ընտրապայքարը, թեև նախորդող կամ հաջորդող օրը նա կարող է շահող լինել։ Ռեյգանից բազմաթիվ գրություններ ունի, բայց հատկապես այս մեկն է պատին, երբ նախագահը նամակ էր գրում, դրանում բացի ընդունված քաղաքավարի ձևակերպումները, կար նաև անհատական մոտեցում, ու երևում էր, որ դա հատկապես Ռեյգանն էր ավելացրել ու հատկապես իմ համար, հիշում է Բախշյանը։ Thank you for your excellent work. Շնորհակալություն ձեր գերազանց աշխատանքի, իմաստուն խորհուրդների եւ բարեկամության համար։ Եվ թույլ տվեք ավելացնել, շնորհակալ եմ ձեր անսանձության համար, որը դրսևորում էիք մեր առավոտյան ժողովներին, գրել է նախագահ Ռեյգանը։ Ես ժողովներին միշտ կատակում էի, իսկ նախագահը հումորի լավ զգացում ուներ ու գնահատում էր իմ այդ հատկությունը։ Դա տարեջն է պատմությունը, ամերիկյան ամսագրերում մինչև օրս տպվում են Բախշյանի պատմագիտական հոդվածները, իսկ 1993 թվականին բրիտանական History Today-ը տպեց Հայաստանի Անդրանիկ հոդվածը հայ զորավարի մասին։ Բախշյանն ասում է, որ Վաշինգտոն կարճատև այցին Սասնա արծիվը իրենց տանն էր ապրում։ Because my father remembered him because when General Հայրս հիշում էր նրան, որովհետև երբ General Անդրանիկը եկավ Վաշինգտոն, հանգրվանեց Պապիստանը։ Հայրս ասում էր, որ նա պատկառելի տեսք ուներ, հայտնի սպիտակ բեղերով։ Արևմուտքում Անդրանիկի մասին տարիներով ոչինչ չէր տպվում, բայց 1993 թվականին ես հոդված գրեցի անգլիական հանդեսի համար։ Այդ ամսագիրը ժամանակին Ուինստոն Չերչիլն էր բացել։ Ես միշտ տանս պատին ունեցել եմ այս մեծ մարդու նկարը։
Հնավաճարի խանութից էլ մի սուր է գնել, որի նմանը Անդրանիկի ձեռքին էր։ Չնայած հայկական դիմագծին, Արամ Բախշյանը կես հայ է, մայրը ամերիկուհի է։ Այն հարցին, թե ինչու հատկապես հայկականը իր մոտ գերակշռեց, իրեն բնորոշ հումորով պատասխանում է. Եթե իրար խառնեք ամերիկյան գինին ու հայկական կոնյակը, ինչ եք կարծում, որ մեկը ավելի ուժեղ կզգաք խմելու ժամանակ։ Հայկ Արամ Նահապետյան, Առաջին ալիք, Վաշինգտոն։